Ստեփանակերտ Բաքու երկխոսության համար արդյունավետ մեխանիզմներ ստեղծելու շուրջ այս պահին քննարկումներ են ընթանում միջազգային գործընկերների հետ։ Ազատության հարցին ի պատասխան տեղեկացրեց Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը, ընդգծելով, որ հայկական կողմը ճկուն քաղաքականություն է վարում և չի բացառվում, որ Արցախի և Ադրբեջանի միջև ակնկալվող բանակցությունները տեղի ունենան նոր ձևաչափով կամ արդեն իսկ գործող ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Ադրբեջանը մինչդեռ արդեն իսկ հայտարարել է, որ չի պատրաստվում Արցախի հարցով քննարկում ծավալել որևէ երկրի, այդ թվում Հայաստանի հետ, պնդելով, թե Արցախում ապրող հայերը իրենց քաղաքացիներն են և իրենք կորոշեն ինչպես խոսել նրանց հետ։ Кому это по каким-то причинам не подходит, но они могут выбрать для себя другое место жительства. Այս պահին կարող եմ ասել, որ որևէ մեկին դեռ վերջնական այսպես հայտնի չէ այդ մեխանիզմները, որովհետև դրանք քննարկման դեռևս առարկա են, այս մասին դեռևս քննարկումներ են գնում միջազգային գործընկերների հետ, բայց բնականաբար դրանք գնում են, խոսակցությունը գնում է հնարավորինս արդյունավետ մեխանիզմների համար, որպեսզի այդ երկխոսությունը ուրեմն հնարավորինս ստացվի և մենք կարողանանք այս առումով քայլ առաջանալ և կարողանալ ապահովել արցախայության իրավունքները իրենց հողում։ Սա է, դրանից ավել բան այս պահին չեմ կարող ասել, որևէ մեկը չի կարող ասել։ Բայց կոնցեպտը ինչպես եք պատկերացնում, ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, թե նոր ձևաչափ է տեղի ունենալու։ Տեսեք, հիմա այնպիսի իրավիճակ է, որ նաև նոր ձևաչափեր են, ու եթե կարող ենք մենք դրանց ձևաչափեր անվանենք օրինակ, հնարավորինս ճկուն քաղաքականություն ենք վարում և չի բացառվում, ինչու՞ չէ, նաև այլ նոր ձևաչափ լինի, չի բացառում ԵԱՀԿ-ը, ուրեմն տիրույթում լինի, այսինքն սրանք բաներ են, որոնց մասին դեռ ժամանակը չի, որովհետև դեռ քննարկումներ են գնում և կոնկրետություններ դեռևս չկան այս առումով։ Խորհրդարանական անդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանը միջդեռ համոզված է, Ադրբեջանն այսօր Արցախի հետ բանակցելու որևէ պատճառ չունի։ Ստեփանակերտ Բաքու երկխոսության մասին հայտարարություններով Հայաստանի իշխանությունն ընդամենը լվանում է ձեռքերը Արցախից։ Ես չեմ հավատում, որ Արցախի իշխանությունները Ադրբեջան որևէ ռեալ բանակցություն կլինի։ Տասնամյակներ շարունակ Հայաստանը եղել է Արցախի անվտանգության երաշխավորը։ Դա եղել է նաև այս իշխանության բոլոր նախկին թեզերը ծրագրերում արտահայտվածը։ Եթե նա հրաժարվում է, Ալիևը ինչու պիտի համաձայնի պաշտպանել արցախահայության իրավունքները, ազատությունները, անվտանգությունը։ Բնականաբար որևէ միջազգային ռեալ դրդապատճառ, որ Ադրբեջանը բանակցի Արցախի իշխանությունների հետ, սա էլ առանցին հարց է Արցախի այսօրվա իշխանությունները, այսօր ես չեմ տեսնում։ Անդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուի Թովմասյանն ասում է, թե չի պատկերացնում, ինչպես է Արցախը բանակցելու, ինչ կարգավիճակով է միջազգային գործընկերների հետ փոխհարաբերվելու, ուստի Հայաստանը պարտավոր է ներկայացնել Արցախի շահերը, որպես նրա անվտանգության երաշխավոր։ Մարդու իրավունքների խորհրդարանական հանձնաժողովի նախագահի համոզմամբ պետք է ամեն ինչ անել, որ Արցախի հիմնախնդրով զբաղվող ԵԱՀԿ Մինսկի խումբը կրկին սկսի գործել։ Պետք է միջազգային այդ կառույցին բացատրել, որ նրանց անգործությունը կարող է հանգեցնել Արցախի 120 000 բնակչության կորստին։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը Արցախը ընկալում է որպես Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի հայրենիք և հավասարապես ատում, բայց մենք իրավունք չունենք թույլ տալ, որպեսզի այդպիսի վերաբերմունքը շարունակի գերիշխել և չի նշանակում, որ եթե մի հոգի չի ուզում Արցախի անունից հանդես գալ, ուրեմն ամբողջ Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է Արցախից։ Սա անթույլատրելի է։ Եվ կարծում եմ, որ հնարավորություն կլինի ինչ-որ պահի ոչ ասելու այս նկրտումներին, որովհետև որևէ դեպքում մենք չպետք է թույլ տանք, որ Արցախը մնա միայնակ։ Ընդդիմությունը շարունակում է պնդել, ստեղծված իրավիճակում Փաշինյանը պետք է հեռանա։ Մնում է, որ ինչ անի, հարցնում է Հայաստան դաշինքից Աղվան Վարդանյանը, ընդունելով, որ մեղավոր է նաև ընդդիմությունը, որին առայսօր չի հաջողվել իշխանությունից հեռացնել վարչապետին։ Մեղավոր ենք, չենք կարողացել, փորձել ենք, ազնվազնություն են գնացել, բայց լայն հանրային աջակցություն չենք ապահովել, ուրեմն լավ չենք աշխատել։ Հիմա էլ դժվար որոնումների մեջ ենք, վստահ եղեք, չենք համակերպելու, հեռացնելու ենք։ Անդրադառնալով անցած շաբաթ մայրաթորից հնչած հայտարարությանը, թե կաթողիկոսը կշարունակի ջանքերը, որ Հայաստանի ու Արցախի նախկին նախագահները կրկին հանդիպեն, Աղվան Վարդանյանն ասաց, թե կաթողիկոսի խոսքը չի կարող անհետևանք մնալ, նախկին նախագահները պետք է հանդիպեն և ճիշտ ձևակերպեն խնդիրը։ Նույն կամ նոր կազմով հանդիպեք, ձևակերպեք խնդիրը ճիշտ, պետք է հեռանա, որ շանս ունենանք
Ուղերձով դիմեք Հայաստանին, Արցախին, Սփյուռքին, համախմբեք։ Սեպտեմբերի 23-ին Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանն առաջին անգամ հանդիպեցին Մայրաթորում։ Ժամեր տևած հանդիպման արդյունքում, սակայն, այդպես էլ որևէ համաձայնության չեկան, որոշելով շարունակել հանդիպումները։ Ավելի ուշ, սակայն, կաթողիկոսին նախաձեռնած հարթակի անհրաժեշտությունը առաջին նախագահ Տեր-Պետրոսյանը սպառված համարեց։